Lenin ինձ չարիք հալով մեծ հնարավորություն էր տվել։ Այդ ժամանակ իրենք Մուստաֆա Քեմալ էին ծնում արդեն։ Ստեղից պետք է ֆիքսենք, որ մեր ճշնամին արևմուտքն է։ Պարտքով փողվե գալիս, իրացի հետ էլ ինչ-որ մեկի դաչա ու ժամանակ։ Դե իրենք էլ են ներկայացնում։ Քաբաբ, հավ, գրիլ։ Կլինի Նիկոլո Գոնեմ երկու ամիս երկար մնա։ Հազարած ստրուկ ունենայի, երկուսին բաց թողեին, ասեն ինչ մեծահոգի մարդ է։ Տնդյան օրվա առիթով մերկացել է։ Հայրենիքն ունի 3 ճշնամիներ։ Ռուս-ուկրաինական պատերազմ չի ընդեղ, այնտեղ տարածքային վեճ չի սա։ Սա բարոյականի, մարդկայինի արդարության համար վեճ է, անդեմ անբարոյականի, անարդարության, անմարդկայինի, դեմ լիբերալիզմի ներկայացում։ Շատ լավ, ասեք անենք։ Ստեմ վրա կտանես։ Բարև ձեզ, արգելի հետևորդներ, ես ձեզ ողջունում եմ Մուրազի ակումբում, ձեզ հետ եմ ես Փորիս Մուրազին, այսօր մենք խոսելու ենք կարևորագույն թեմաների մասին, թեմաներ, որոնք հենց այս պահին չէ, որ մեր հետ տեղի ունեցել են, բայց հենց այս պահը նախապատրաստել են դրանք։ Այս թեմաների շուրջ զրուցելու եմ քաղաքագետ Ազատ Ադամյանին հետ։ Շնորհակալ եմ Ազատ։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Մի թեմա կար, որի մասին նաև գրառում էի արել մի քանի օր առաջ, խոսքը հայաստանցի Ղարաբաղցի տարաբաժանման մասին է։ Բոլորի մոտ տպավորություն է, որ դա սկսել են այս իշխանությունները, իհարկե սրանք շատ անբարոկերպով օգտագործում են բոլոր այն թեզերը, որոնք կարելի ասել մեկ տասնամյակից ավել սերմանվել են հայ հասարակությունում։ Ես ուղղակի, եթե հնարություն կունենանք, ռեժիսորը կտեղադրի մի քանի վարկյան, օրինակ 7:30 ներկայացումից, որտեղ ամենազզվելի կերպով բաժանում, իհարկե այնտեղ ասում են Էրզրումցի, բայց ինտերպրետացիան այնպես էր, բոլորը կարևոր բան, սրանց ժամանակ էլ այդ ամենամեծ բաժանումներից մեկը անողն էր հենց դրա մասին, հենց այդ 7:30-ում։ Այո, այո, Հայկ Մարությանը, Հայկ Մարությանը, այո, Զահրացու Հայկ Մարությանը, ինձ գիտես ինչ դա հետաքրքիր, որ այստեղ կար ձեր գնահատմամբ, կար նպատակադրված աշխատանք տասնամյակների, այո, ո՞րն էր նպատակը, հասնել այսօրվան, որ արդեն հայաստանցիները ու ղարաբաղցիները այնքան իրար ատեն, հա, որ այդ անջրպետը շատ տասնյակ տարիներ առաջ կառուցվել է, այդ անջրպետը հստակ նպատակ ունենալով, որ օրից մի օր հասցնեն սրան, դա ազգամիջյան քարոզ էր, որը արտոնվել է, որը արվել է թող տվությամբ։ Դե հա, այդ ժամանակների ամենաթոփ հեռուստաընկերությամբ էր գնում։ Իհարկե, այդ կարգին հաղորդումները 7:30-ը ու թոփ դերասաններն էին անում, որոնք միլիոններ արտոնվել է ազգամիջյան ճշնամանք։ Բայց ո՞րն էր նպատակը։ Նպատակը, որտեղ գոնե այդ ժամանակ իշխանության էին մարդիկ, ովքեր այսօր դեմ են խոսում դրա։ Դե հիմա որ պրպտում ես այդ նախորդ տարիների դեպքերը, արդեն այլ եզրահանգումների ես հանգում, ասենք իրանց ստիպել են, ասեն, որ հայաստանցի Ղարաբաղցի անջրպետ կառուցեն, ազգային ճշնամանք տարածեն։ Դե երևի պլան ա եղել, չգիտեմ։ Դե իհարկե, ինչ որ ձև այդ մարդիկ այդ ծաղրացումները հասկացել են, թե ոչ, չգիտեմ, չեմ կարող ասել, բայց որ իրենց հետևում կանգնած մարդիկ հասկացել են, դա միանշանակ։ Ի դեպ, սա հետաքրքիր է, որ այս թեմային հետևողները տեսնում են այդ օրգանական կապը, հա, այն ժամանակվա ու հիմիկվա իշխանությունների, գաղափարախոսական ավելի շուտ։ Այո։ Եվ այսօրվա իշխանություններին, երբ որ մենք քննադատում ենք, բայց թույլ են գալիս այդ քննադատողների շարքում լինել մարդիկ, որոնք այն ժամանակ նպաստել են այդ քարոշության, արդյոք դա բարոյական է կամ ճիշտ է այդպես վարվել։ Ոչ, մեղքը չդատապարտելն էլի մեղք։ Իրան ժամանակ կատարվել է այդ ամենը, իրանք չեն դատապարտել։ Մենակ այդ չի եղել։ Շատ-շատ ավելի բաներ են եղել, իրանք դա չեն դատապարտել։ Այո, ով չի դատապարտել, հիմա բարոյական իրավունք չունին հիմա դատապարտելու այդ ամենը, ով այն ժամանակ չի դատապարտել, ով էլ առանցքային պաշտոնի է եղել, որը կարող էր ազդեցություն ունենալ այդ ամենի վրա, չի ազդել, նա հիմա բարոյական իրավունք չունի խոսելու դրա մասին և հետակայում ամբիցիա ունենալու։ Բայց այստեղ խնդիրը, եթե հեռուստաընկերությունների մակարդակով ենք դեմ, խնդիրը միայն հայաստանցու Ղարաբաղցի չէ, խնդիրը ընդհանրապես հասարակության հակաբարոյականության, այո, պարակտում, դասակարգումը, դասակարգումը, պարակտումը, ուրեմն ի՞նչ էր դալ, արի սենց անենք, ի՞նչ էր տալիս մեզ մինչև 2018 թվականի հեռուստաընկերությունը, ինչպեսի հասարակություն էր պատրաստում, ուրեմն արևմուտքը մեր նման ազգային պետությունների դեմ նախ ֆիքսենք են, որ պետք է արի մի հատ աշխարհակահական ակնարկ անենք, հետո նոր գանք, ուրեմն գրեթե 300 տարի աշխարհը կառավարվել է երկու կայսրությունների
paikari tramabauntsyamb. Paymanakan Hindkastane, nayela yerku kaisrutyan paikari yev ait tramabauntsyamb karutsela ir khagakanutyuna. Sranis durs vochinch chi yegel michev mi khani tari arach bazmabever աշխարհի կառուցումը այդ երկու կայսրություններն են եղել բրիտանական եւ ռուսական կայսրությունները այս երկուսի պայքարում են երկրները իրենց քաղաքականությունը կառուցել այս երկուսի պայքարի տրամաբանությունից է ծնվել Նապոլեոնը այս բրիտանական կայսրություն եւ ռուսական կայսրության պայքարի արդյունքում Նապոլեոնը թագադրվեց որպես կայսր այս պայքարի տրամաբանությունից է ծնվել Հիտլերը Մենք մեզ սրանից դուրս չենք կարող պատկերացնել։ Պայքարի տրամաբանությանը ծնվել Զելենսկին հիմա Ուկրաինայում։ Զելենսկին, նույն Նիկոլ Փաշինյանը, Սաակաշվիլին մեր տարածաշրջանում, բոլորը այս պայքարի տրամաբանությունից են ծնվել։ Մենք մեզ ոչ մի դեպքում սրանից դուրս պետք է չդնենք։ Հիմա ո՞նց է եղել։ Մենք երբ նայել ենք դեպի արևմուտք, ոնց որ 100 տարի առաջ ցեղասպանվել ենք, կորցրել ենք նոր ձեռք բերված պետականությունը, երբ մեր բնական դաշտանքցի ուղղությամբ ենք նայել, մեր քաղաքը քրթական կոդի կրողի կողմն ենք նայել, մեր մոտ սկսվել են ձեռքբերումները։ Նույնը եղել է 100 տարի առաջ։ Մի հետաքրքիր բան կա, պատմության դասագրքերում մեզ այսպես են սովորացրել։ Մի հատ մեզ տալիս են արևմուտքը, այս էլի այդ քարոզի տրամաբանությունից դուրս գալով ասենք, էլի թե ինչու էր արմեն հեռուստանկերությամբ նման բաներ բան։ Ուրեմն, արևմուտքը ինչա մեզ քարոզել, ինչա մեզ տվել։ Ասելա 1920 թվականի օգոստոսի 10-ին Սևրի պայմանագրով Հայաստանին տրվում էր 160 000 Վիլսոնյան այդ հայտնի գծագրով Հայաստանին տրվում էր 160 000 քառակուսի կիլոմետր եւ անցնում են Ալեքսանդրապոլի պայմանագիրը Ալեքսանդրոպոլի պայմանագրի մասին ոչ մի խոսք չկա որով Հայաստանը 9200 քառակուսի կիլոմետր էր գալիս են ասում են Ռուսաստանը 21 թվականի մայիսի 16-ին կնքեց Մոսկվայի պայմանագիրը Ինչ էր Ալեքսանդրապոլի պայմանագիրը։ Ալեքսանդրապոլի 9200 քառակուսի կիլոմետրանոց քաղաքպետություն։ Հիմա մեկը ասելու է հայերը գնացած ստորագրել են։ Արևմուտքի ինչ կապը։ Չէ, արևմուտքի քաղաքականությունը տարավ դրա։ Մեր էլիտան էլ այն ժամանակ հայացքը թեկել էր դեպի, տենք 19 թվականին 1919 թվականի գարնան արդեն Հայաստանի Հանրապետությունը 72000 քառակուսի կիլոմետր էր 1920 թվականին Լենինն առաջարկեց դե Լենինն ինչ համար էր եկել եկել էր որ ռուսական կայսրությունը քանդի ու այնպես քանդի եւ ստեղծի անկախ պետություններ որպեսզի հետագայում այլևս երբեք չվերականգնվի ռուսական կայսրությունը Լենինն չարիքալով մեծ հնարավորություն էր տվել մեծ հնարավորության պատուհան էր տվել ինքնորոշում 1920 թվականին մեզ ասում էին արեք ինքնորոշվեք Այդ 70000 քառակուսի կիլոմետրով մտեք խորհրդային միության կազմ եւ 72000 քառակուսի կիլոմետրով խորհրդայնացվեք բայց մենք ինչ ընտրեց մեզ ինչ առաջարկեց արևմուտքը ասեց իշխանություն այո ինքնիշխանություն եւ ինչ ասես դուք Տիգրան Մեծի սերունդներն եք դուք իմպերիալիստներն եք դուք պետք է մեր կողմը լինեք Վուդրո Վիլսոնն առաջարկեց 160000 քառակուսի կիլոմետրան 162000 քառակուսի կիլոմետրանոց Հայաստան։ Բայց այդ ժամանակ մի հետաքրքիր բան էլ կա, ազգերի լիգայ ենք դիմում, ես չէին ընդունում։ Այդ ցանը։ Չէ, որպես անկախ պետություն, մեզ ազգերի լիգա չեն ընդունել այդպես էլ։ Հետո ինչ եղավ։ 1920 թվականին սկսեց հայ-թուրքական պատերազմը սեպտեմբերի 28-ին։ Մենք դիմեցինք այդ սեպտեմբերից սկսեցինք դիմել արևմուտքին թե արեք հաղորդության ասեք մենք ոչ զենք ունենք ոչ պարուն ունենք ոչ զորք ունենք Թուրքիայի 160000 խնդիր ունեին ընդհանրապես սահմաններ պահելու հա օթի մեջ տրված թիվեր չկար այդքան ֆիզիկապես մենք այդքան սահման չենք կարող պահել առանց բայց այնտեղ հետաքրքիր բաներ քննարկվում այնտեղ Ամերիկայի մանդատ էին տալիս մեզ ոչ թե մեզ անկախ պետություն էին տալիս այլ մանդատ էր հրաժարվել այդ հրաժարվեց դե ասած ես Թուրքիայի հետ խնդրի չեմ գնա այդ ժամանակ իրանք Մուստաֆա Քեմալ էին ծնում արդեն հո մեր այդ ոնց կգնային պայմանավորը դա ի՞նչ կապ ունի այսօրվա խնդիրների հետ այսօրվա չէ այսօրվա դեգրադացման հետ ասեմ ի՞նչ կապ ունի դա անմիջական կապ ունի ստեղից պետք է ֆիքսենք որ մեր ճշնամին արևմուտքն է արևմուտքը մեր դեմ 91 թվականից 3 ուղղությամբ է պատրաստվել տնտեսական մշակութային ամենավերջումն ու ռազմական։ Առաջին փուլում
տնտեսական պատերազմներ։ Մեր ռազմավարական նշանակությամբ արդյունաբերական կենտրոնները իրանց դրածունները կոպեկներով վատացան։ Ու մետաքիրը այդտեղ մի խոսք է, այդ ռազմականը մոռացա ռուս գործիչ կար փոխվարչապետն էր, թե վարչապետը 90-ականների, 2022-ում փախավ Թուրքիա։ Եթե անունը հիշես, մի խոսքով հին Չուբայսը, Չուբայսը, Անատոլի Չուբայսը արցազրույց է, Չուբայսին այդ քոսացի տրամաբանության մեջ իրան ասում են լրագրողը ասում է թե գործարանները ինչու եք այսքան էժան մասնավորեցրել, ինքը ասում է որ մասնավորեցման մենք նպատակ էինք դրել ոչ թե այդ գործարանները վաճառել դրանից եկամուտ ստանալ, մենք քանդում էինք ռուսական կայսրություն, ու ինքը ասում է սովետական, ասում է սովետական կայսրությունն էինք քանդում, ասում է եթե պետք լիներ դրա համար մենք անգամ անվճար կտայինք այդ գործարանը, եթե պետք լինի մենք անգամ մենք գումար կտայինք որ այդ գործարանները վերցնեին մասնակցել դրված հանդեսի նույնը Հայաստանում այն ոչ թե սովետական հետ սովետական այո որովհետև բոլորը ինչ որ մի կախվածություն ունեն ինչ որ մի բանից դրա համար էլ մարդիկ չեն խոսում իրենց խղճի համար։ Չեն առաջին փուլում քանդվեց Հայաստանի առաջին փուլում դա տնտեսական պատերազմ էր։ Ես անգամ հիշում եմ այն ժամանակ շատ փոքր էի, բայց հիշում եմ այստեղ մեր մոտ բան կա, թռչնաֆաբրիկա կար, կարծեմ սովետի մակարդակով երկրորդ իր չափով, մեր գյուղին շատ մոտ է, ու այնտեղ կար մորթարաններ, կային տեխնիկաներ, պարսիկները դա ուղղակի կրում էին։ Դե ոչ միայն դա, մետալալոմիտա, նույն նայրիտը, նույն տեցը, նույն այդ քիմիական Վանաձորի քիմիական գործարանը, բոլոր կոպեկներով նպատակ չի եղել մասնավորեցնել, նպատակ էր եղել, որպեսի կազմակերպել մշակութային։ Հաջորդ փուլը մշակութային էր, թե ինչու սկսեց մշակութայինն այդքան շուտ, այդքան ուշ, հաջորդ մշակութայինը արդեն սկսեց 2000-ականներին, ուրեմն այդ 90-ականների սերունդը դեռ ապրում էր սովետի մշակութով, այդ կոտի գրողներ դեր, այդ տրվող բաները իրանք չէին կարող մարսել, իրանք իմունիտետ ունեին դրանք հետ չպրտելու, բայց արդեն 2000-ականների սերունդը դա արդեն հանգիստ ընկալում և ընդունում էր։ Դրա հիմ առաջի բանը տենց, որ մեր հասարակության տենց կոնսյումերիզմի մի տենց գաղափարախոսություն տվեցին մի 3 րոպեանոց երկով, դա կարծեմ 2004-2005 թվականներ մեր բակ կոչված մի տենց բան կար, ֆիլմ կար, տենց 3 սերիայով, թե 4 սերիայով, դրա մեջ VIP դրախտ, այդ երկտ ամբողջությամբ սպառողականության, կոնսյումերիզմի հայկական դրախտ, հայկական դրախտ, այնտեղ միայն ուտելիքի մասին է, քյաբաբ, հավ, գրիլ, լրիվ, դա լրիվ, ինգրա ուգնուցուցով, դա կոնսյումերիզմի քարոզ էր։ Ընդորում, հետաքիրը այդտեղ մի դրվատ կա, որ հայ տղաները ծնվում են արդեն վայնի բիլետով, աճ ծառայած, ամեն ծառայելու քարոզ էր, երազանքը միայն, այսինքն լավ հայի, լավ կյանք, լավ ապրող, կյանքով ապրող հայ, որ չծառայի, խիստ պայմանական, չակերտավոր լավ, ծամոնի տեղ օգտագործեր, որ չչաղանա, պտենց տաք ջուր, մի միայն կոնսյումերիզմ էր, վայելքների մասին էր խոսք, լրիվ հակաքրիստոնեական, կոնսյումերիստական, երկի հեղինակը Գարիկ Մարտիրոսյան վերջերս էլի վերադարձել Հայաստան, ու այդպես մի էլի հիմար դե ումից սկսեցինք հաղորդումը, իմը նպատակ կա, որ այդ տեսակի մարդկանց որևէ բան վստահելու։ Չէ, դու երևի տեսել ես վերջին տեսահոլովակը, որտեղ էլի մի այլանդակություն էր, մի այլանդակություն էր, որը մարդկով փողվե գալիս, իրացի հետ էթա ինչ-որ մեկի դաչա ու ժամանակ։ Դե իրենք էլ են ներկայացնում, դե իրանց նպատակը հենց դա է, որ հայ ազգը քաղաքակիրթ ազգ չի, պարզունակ ազգը ապրում այսօրվա համար, դա իրանք այդ մշակութային պատերազմի սպաներն են եղել մեր դեմ տարվող մշակութային պատերազմի սպաներն են։ Տես, հիմա եկանք այդ մշակույթին, սերիալները առաջի փուլով, չէ, առաջի փուլով ֆիքսեցինք, որ մեր դեմ եղել է տնտեսական պատերազմ, առաջի փուլով ինչ տնտեսական պատերազմ ինչ արեցին, այդ ռազմավարական նշանակության գործարանները լրիվ քարուքանդ արեցին, որպեսզի չվերականգնվի, տնտեսական պատերազմն էլ է փուլերով եղել 2000-ականներին այս մշակութային քարոզի հետ, ինչպեսի տնտեսական պատերազմ էր մեր դեմ վարվում, ֆինանսավարկային պատերազմ էր մեր դեմ վարվում, ինչ ասել է ֆինանսավարկային պատերազմ, հիմա մի օքի էլ կա եկել է փրկիչա, չէ, այդ ֆինանսավարկային Ռուբենը արդեն։ Այո, ինքն էլ այդ պատրիազմի ինքը արդեն ինքը գեներալ է։ Ինքը այդ պատրիազմում գեներալի հաստիքա ունեցել։ Ինչ արել։
մարդկանց անորմալ տոկոսով վարկեր են տվել, աղքատացրել են, ունեզրկել են, հիմա ասում են, մենք ձեզ փրկենք։ Նույն պատմությունն է, էլի, ասում է, հազարած ստրուկ ունենա, երկուսին բաց թողեն, ասեն ինչ մեծահոգի մարդ է։ Շատ լավ, հիմա եկանք այդ տնտեսական փուլերն անցանք։ Ես կուզեմ մի քիչ բան անենք, իհարկե էլի առիթ ունենանք սրա մասին խոսալ, մի քիչ արագ անցնենք, այդ մշակութային իմ համար շատ կարևոր է, որովհետև այդ մարդիկ արդեն դարձան մտավորականներ։ Նու չակերտավոր, ժողովրդական արտիստի կոչումներ ստացան, չէ՞։ Այո, ինչ որ պետական պարգևներ ստացան եւ այդ երիտասարդություն տեսա, որ հենց էսա էլիտան։ Եթե դու ուզում ես լավ ապրել, դու պետք է այսպես ապրես։ Ես ասեմ, նպատակ էր դրված, որպեսզի հայ երիտասարդը մտածի իր այդ օրվա փաբի հաշիվ փակելու մասին եւ իր ճղած ջինսի մասին։ Այդ ռազմավարությունը հաղթեց։ Այն անգամ ֆիքսեցինք, չէ՞, որ հայրենիքն ունի 3 ճշնամիներ։ Դա անբարոյականությունն է, անարդարությունը եւ անտարբերությունը։ Ես հետաքրիր եմ, մի անբարոյականության մասին որ ասել իշեցի, ինչ ստացվեց։ Ստացվեց, որ երիտասարդությունը համոզեցին, իհարկե չեմ ասում բոլորը համոզվել են դրանում կամ մեծամասնությունը, բայց շատ կարևոր խոսակցություն կա այստեղ։ Համոզեցին, որ կարևորը փող աշխատելն է։ Եթե անգամ դու պորնակությամբ ես փող աշխատում, կարևորը փող աշխատես։ Դե այսինքն կարևորը, որովհետեւ ես նայում եմ ինչ որ հայտնի դեմքեր կան, որոնք ինչ որ տարբեր առիթներով մերկանում են, այդ լրատվամիջոցներն էլ գրում են, չէ՞, այսինչ ծննդյան օրվա առիթով մերկացել է ու բոլորը ես շատ ակտիվ նայում են։ Այդ մարդիկ ես իրենց հարցազրույցները կարդում, ասում են, դե ինչ անենք, կարևորը ես օրինակ ամիսը 2 միլիոն դրամ փող եմ աշխատում, իսկ դուք ունեք այդքան փող։ Դե այս արդեն պետք է շատ հետ գնանք։ Այն անգամ չեմ հիշում մոտ տեսա, մի սենց արտահայտություն արեց, ասեց շատ կարևոր ժամանակաշրջան ենք ապրում, հնարավոր կլինի շտկել ֆրանսիական հեղափոխությունը։ Ֆրանսիական հեղափոխությունն ինչ էր։ Ֆրանսիական հեղափոխությունը լիբերալիզմի առաջին մեծ հաղթանակն էր։ Ովքեր էին լիբերալիզմի այդ նախահայրերը։ Ջոն Լոկից է սկսում լիբերալիզմի ծնունդի հստակ տարեթիվ կա 1690 թվականն է, եւ Ջոն Լոկը գրում է 2 տրակտատ կառավարման մասին։ Հետո արդեն գալիս է Վոլտեր, Ժան-Ժակ Ռուսո, Մոնտեքսիո, շատ ծանրաբեռն ենք մեր հանդիսատեսին, ասենք ինչ էին, ինչ էր նրանց ուզածը։ Իրանք ինչ էին ասում, ասում էին կա հասարակական քաոս եւ պետք է սրան հակադրենք հասարակական կարգ ու կանոնը, սրան անտիթեզը պետք։ Եվ ինչ սկսեցին անել։ Ուրեմն Վոլտերն ինչ էր ասում, այնպես մի հայտնի արտահայտություն կա, ասում Վոլտերն ասում էր, որ եթե Աստված չկա, պետք է նրան ծնել, բայց ասում է բնագրում այսպես է գրած, Աստված չկա, մենք պետք է նրան ծնենք։ Իսկ այդ Աստվածը պետք է ընդհանուրի համար, բոլորի համար ընդունելի լինի։ Ո՞վ պետք է ընդունելի, ինչը պետք է ընդունելի լիներ բոլորի համար։ Նախ բոլորի համար պետք է ընդունելի լիներ իրենց բարեկեցությունը, որ բոլորս հավասար իրավունքներ ունենք, բոլորս լավ ապրելու իրավունք ունենք, իսկ լավ ապրելու համար ինչ է պետք, փող։ Հենց այդտեղից ծնվեց։ Ու իրանք ինչ դրեցին, ասեցին կարևորը դու, արդեն Աստված, բարոյական օրենքներ, բան, մնացածը անցան յետին պլան, հիմնականը կարևորը անցավ յետին պլան, դրվեց մի դոմինանտ գաղափար, հասնել փողի, փողն է մեր Աստվածը։ Թե հիմա դու ինչ ճանապարհով կհասնես դրան, կապ չունի, կարևորը հասնես դրան։ Ու գնալով արդեն այդ իրանք ոնց են ասում, չէ՞, էվոլյուցիա էր ապրում, բարեշրջում էր ապրում, դա տենց չի, ինքը գնալով ինվոլյուցիա է ապրել, ոչ թե բարեշրջում է եղել, այլ չարեշրջում։ Մենք կարանք 18-րդ դարի այն 18-րդ դարի լիբերալները, որ տեսնեն հիմա հիմիկվա լիբերալները ոնց են ապրում, իրենց գերեզմանի մեջ մի քանի անգամ կպտտվեն, որովհետև ներկայիս լիբերալիզմը իրենց դասական լիբերալիզմի հետ որևէ աղերս չունի, ասենք լիբերալներին 18-րդ դարում Տուրգենևի, Բազարովը, Դաստոևսկու Իվաններ լիբերալ, ոչ թե հիմիկվա լիբերալները։ Եվ ինչ է լիբերալիզմն ասում, ասում է մարդը պետք է ընտրի իրան ինչա պետք։ Եվ դա պետք է արվի ինչ որ մի քանակի մարդկանց ընտրությամբ։ Պայմանական մի ամենաայլանդակ օրենքը
care în havac fen, mecani alia servați, asta sunt joburi tip pahanje, asta sunt acțiune, eu e joburi tip pahanjov, între noi. Da, e așcarin, e ca și samana drăguțiune, e schimb, ai spatria zbov, în ara voluțiune, ca ai samana drăguțiune, ai sucrane. Aiu, rusul ucrainean cam patriotism, cinte, unde tarați ca investi sa, sa baruia ca ni, mart ca ni, artharuțean hamar vegea, unde m-am baruia ca ni, an artharuțean, an mart ca ni, dem liberalizat de ca ei. Eta chiar mi-a hars, deci de va chiar m-am ove, hai, are mentamente. Inci asel, și atât din ce, sora are mentamente, nu? Of spasar cum e, of spasar cum e, are mutchi șahere. Na hai are metametne. Ov spasar cum are mutki orakarkh, na hai are metametne. Ov spasel hai are metametit. Amen inch. Amen inch. Întâmplarapes liberal marte karmir gish chuni. Liberal ayn ankam es du inch asmas. Ramar pasinan ases meng izmer chunenk. Այո, դա լիբերալիզմի հստակ սահմանում է։ Մենք իզմեր չունենք, դա կարմիր ինչա նշանակում։ Մենք կարմիր գծեր չունենք։ Հիմա էսա պետք, էս կանենք։ Էսա պետք, էս կանենք։ Կարմիր գծեր չկա, չէ՞։ Կարկախոստել է ընտրությունը, ասեք անենք։ Ասեք անենք։ Ինչ ուզում եք, ասեք անենք մենակ։ Դասական լիբերալիզմը այն անգամ խոսում ենք, որ փոքր էինք, ասում էին նստեմ վրդ կտանես, հիմա մեկը լինի Ավինյանին ասի։ Առաջարկում Անրանիկ Թևանյանը ասի, տեսնենք ստացվի մոտը։ Ահա ես չեմ հետաքրքրվում քաղաքապետի ընտրություններով։ Եվ ուր հասանք։ Այն անգամ դու ինձ ասում ես, լավ, ոնց կարա մարդը մի ամիս առաջ Վարդայան Ռուբենին հերոսացնի, մի ամիս հետո ասի, ոյ, ես ինչ վատ մարդ էր, ես ինչ էր անում։ Ուրիշ բան ասում ես, ամոցն է եղել։ Ռուբեն հայտարարեցին, որ Ռուբեն Վարդանյանը ընդամենը Արցախ եկել իր փողերը փրկելու, մի ամիս հետո չգիտեմ ինչ եղավ, պայմանավորվեցին թե չէ, ասեցին Ռուբեն Վարդանյանը եկել է փրկելու մեզ։ Չէ, դրանից հետո դու ինձ հարցրեցիր, ասում ես, բայց մարդիկ բալավ ամոթ չունեն, չէ, լիբերալ մարդու ամոթը փող չունենալն է։ Փող չէ, իրան փող չեն տալի, դա արդեն ամոթ է։ Դա արդեն ինչ էր ասել, ինչ էր կանի, դա արդեն հարցի երկրորդ կողմն է, առաջնային այնն է, որ ինքը փող ունենա։ Կարա մի բանը 10 անգամ ինքն իրեն հարցի։ Դրա համար պետք է փոխվի։ Այո։ Լավ, դասեք։ Հայաստան շատերը փորձում են հիմա թեկուս ընտրությունների ժամանակ, թե հանրապետական կլինի, դիմ կլինի, բայց հանրապետականների մասին խոսենք, խոսում են միայն Հայաստանի ներքին հարցերից, հա տպավորությունը, թե մենք ինչ-որ աշխարհից կտրված ենք և մենք մեզնով ինչ-որ որոշումներ կարող ենք հայաստրել, որոշումները իրագործվեն, բայց Հայաստանը աշխարհաքաղաքականության թատերաբեմ է, եթե նախկինում այդքան ակտիվ չէր, հիմա լրիվ դարձել է բան, մարտադաշտ, գոնե հետախուզությունների մասով, չնայած արդեն Հայաստանի տարածքում հասնել քանի զորք կա։ Ադրբեջանական զորք կա, Ղարաբաղում թուրքական զորք կա, ադրբեջանական ռուսական զորք կա, պարսիկները մեր սահմանների մոտ են, որ իրենց անվտանգությունից ելնելու կարող մտնեն Սյունիք, երբ որ Նիկոլը որոշի հանձնել կամ այս իշխանություններ կամ արևմուտքը։ Այդ առումով արդյոք սխալ չէ Հայաստան դիտարկել աշխարհակարգական process-ներից դուրս։ Եթե սխալ է, ապա ինչպես դիտարկել աշխարհակարգական կոնտեքստում Հայաստանը։ Հիմա էլի գալիս ենք հետ վերադառնանք նախորդ մտքին։ Մենք լավ ծախեցինք սրանով։ Շատ լավ։ Ուրեմն մենք մեզ հենց դիտարկում ենք աշխարհակարգականից դուրս, դա կամ տեղիտություն է, կամ տեղիտություն է, կամ դիտավորություն։ Դիտավորությունը դա նշանակում է հստակ ուղղված է արևմուտքից, որովհետև ցանկացած գիտակից մարդ գիտի, որ այս աշխարհը մինչև բազմաբևեր աշխարհը կայանալը, այս աշխարհը բոլոր պետությունները գործել են այս երկու բրիտանական և ռուսական կայսրության պայքարի տրամաբանության, դրա վրա են կառուցել իրենց քաղաքականությունը։ Մեր տարածաշրջանում էլի բան չի փոխվել, որովհետև աշխարհակաղակական բևեռներից մեկը Չինաստանը ստեղ հլը ստեղ չկա, կարող ապագայում ու կլինի ապագայում, կգա ինչ-որ մի հայտեր կներկայացնի, բայց դեռ այս տարածաշրջանը գործում է արևմուտք Ռուսաստան հակամարտության տրամաբանությամբ։ Այս տրամաբանությունից դուրս գործելը արդեն ամբիցիաներ է, էմոցիաներ է և մարդկանց ուզերի հետ խաղալ։
Հիմա խաղանք մարդկանց հույզերի։ Դե բայց հետաքրիր է, դես էս այս կո բասատրաս բանաձևը իմ տպավորությամբ ավելի լավ են հասկանում արևմտամետները ու դրա վրա խաղում։ Այո, քան մարդիկ ովքեր հայ ռուսական դաշնակցային հարաբերությունների կողմնակից են, որտեղ ես ցոր եմ գրել է, չէ՞, որ Հայաստանում կան մի քանի ուժեր, որոնք ընդ որում այնպես չի զրոյական ազդեցություն, բավական ազդեցիկ ընտրություններին 40-50,000 ձայն հավաքող։ Չէ, մի հատ հստակեցում էլի, հստակեցում ուժեր, թե ինչ որ քաղաքական կառույցներ, ուժեր, թե անհատներ, թե կառույցներ։ Քաղաքական կառույցներ։ Կառույցներ, հստակ պրոռուսական կողմնորոշման քաղաքական կառույց Հայաստանում որպես այդպեսին չկա։ Հարցը դրան է գալ, նայ։ Ըստ էության, դրա համար եմ ասում, արևմտամետ ուժերը շատ ավելի ճիշտ են այդ պատկերացումների մեջ, ոչ թե իրենց ընտրության մեջ են ճիշտ, այլ իրենց խաղացած դերի մեջ, որտեղ իրենք ասում են, օրինակ, ասում են ռուս-ուկրաինական պատերազմում, Ուկրաինան պատերազմում է մեր համար, իրենք իրենց աշխարհակական ընտրությունը կատարել են, կատարել են հստակ, այդ պրոռուսական կոչված ուժերը ասում են, դե մենք գործ չունենք այս կոնֆլիկտի հետ, ոչ մի պրոռուսական, երբ որ գործ չունեն, այդ նշանակում պրոարևմտյան գծի մեջ են, այո, պրոարևմտյան ծիրի մեջ են, ես դա եմ ասում, ով նման դիրքորոշում է հայտնում, դա հայ արևմտամետն է, թե դա տգիտություն է, թե դիտավորություն, դա արդեն կարևոր չի, իրանց ասած իրանց գործունեությունը դեմ է Հայաստանի, հիմա լավ, այս դեպքում ձեր տեսանկյունից, ՆԱՏՕ, Ռուսաստան այս կոնֆլիկտը, Հայաստանը որպես, եթե Հայաստանը լիներ իրականում Ռուսաստանի դաշնակից, ինչպիսի դիրքորոշում պետք է ունենա, կամ այն ուժերը, որոնք իբրև թե պրոռուսական են, Մոսկվա են գնում գալիս, դաբրո են ուզում չեն տալիս, հա, այդ ուժերը ոնց ինչպիսի դիրքավորում պետք է ունենա, հրապարակային աջակցություն պետք է հայտնեն, առնվազն, ինչպես օրինակ Սաստա ծռերը, ինչպես օրինակ հարաբերություն կուսակցությունը Ուկրաինային, ինչպես Ուկրաինային, այո, հենց նույն կերպ իրանք պետք է Ռուսաստանին աջակցություն հայտնեն, ինչու չեն այդ, որովհետև իրականում պրոռուսական ուժ չեն, վախենում են ինչ-որ մի գրանտներից կտրվելուց, վախենում են ինչ-որ մի ֆինանսական աջակցությունից կտրվելուց, վախենում են ինչ-որ գումարներ սառեցվելուց, դե ինչ-որ թե շատ գումարներ, մեծ գումարներ, հիմա ինձ հետաքրիր է, գիտես, այս պատկերացումների մասին խոսում ենք, հասարակությունը բավական այսպես խորը այս տիղմի մեջ է, դիտավորյալ է դրվել այդ տիղմի մեջ, հասարակությունը մցվել այդ տիղմը, և ըստ էության չկան այդ ուժերը, որոնք իրական պայքար կմղեն դրան, իշխանությունը լրիվ էս անբարոյական բանը, մշակույթը զարգացնում է, շարունակում, խորացնում է, այո, դե ի՞նչ է, հիմա խոսում են մարդիկ մի քանի, դուք եք էլ ինչ-որ մարդիկ կան գիտակից, խոսում են հրապարակային շատ անկեղծ, բայց դա իրավիճակ չի փոխելու, ոնց կարելի է իրավիճակ փոխել, կամ դուք ոնց եք տեսնում ապագան, որով հնարավոր կլինի, այս են ինչի մասին մենք խոսում էինք, դրանք փոխել, բարոյական նկարագիրը, հայկական հանրության, տնտեսական վիճակը, հա, քաղաքական, տնտեսականից բխող այդ բանկային համակարգը փոխվի, որպեսզի այսինքն մարդը չդառնա ստրուկ, արևմուտքի ստրուկ, բանկերների, այո, ֆինանսական ու աշխարհական աշխարհ, ինչ պետք է արվի, որ փոխվի, սա էլի ու ամբողջ ստրուկ չդառնա, տեսեք, ուրեմն հիվանդի մոտ ուռուցք է հայտնաբերվել, ուռուցք մետաստազներն ամբողջ մարմին մտում են, մարդիկ ասում են արեք պլաստիկ օպերացիայով, դոշերը մեծացնենք, չէ, դեմքի վրա պլաստիկ օպերացիա, դե լիբերալները հիմա, հա, դե հա, նրանք հա, բայց մենք չգնանք նրանց մտքերը, չարտահայտենք նրանց, նրանց պատկերացումներից հեռու մնանք, նրանց ճաշակից, ասում են արեք դեմքի պլաստիկ օպերացիա անենք, հարցը լուծենք, չէ, պետք է այդ ուռուցքը հեռացնել, ուռուցքը լիբերալ դեմոկրատական բարքերն են, ինչ է ազատ շուկան իրենից ներկայացնում, ազատ շուկան վայրի կապիտալիզմն է, մարդուն ստրկացնող, մարդուն նսեմացնող, ինչ է լիբերալ մշակույթը, մարդուն սարքում է անբարոյական, ասում է դու պետք է ապրես մի բանի համար, փողի համար, թե ինչ ճանապարհով կաշխատես այդ փողը, հեչ կարևոր չի, նպատակը դրված է փող աշխատելը, ու ինչքան լիբերալ դեմոկրատիայի պայմաններում, չէ, բանը ճանապարհը իհարկե նշվում է, այդպես մի ասա, ճանապարհը ինչքան հեշտ, այնքան լավ, չէ, այսինքն աշխատանքով, չգիտեմ, օրինակ գյուղատնտեսությամբ,
Nu, ima carez bolor patviranere. Nu carozuma bano, veli, heș șanapare și zanțelov bano, șunanalov, goganalov, spanelov, după mie n-aș hates. Asta s-a stăit. Aia, vor. Asim poaș hate nu șanapare la ușum. Poate vii să-mi șagui te vor naimes. De hime s-ram pe etche haka de renca, asim vor nepata că mi-o să ci ar tarat. Es machiavelismin pe tiverștank. Հայաստանը, Հայաստանը հնարավորություն ունի ճիշտ կողմնորոշմամբ, մենք նույնիսկ մեր ներքև իշխանություն չփոխվի, ճիշտ կողմնորոշում չի կարող։ Իհարկե, դա պետք է իշխանապողությունից հետո լինի։ Բայց ոնց, երբ որ նայում ես իշխանապողությունը ովքեր են ուզում անեն, ասես կլինի Նիկոլը գոնը մի երկու ամիս երկար մնա։ Սա բանը ցինի կարող եմ ասում, բայց շատ վատ բան կարող եմ ասել, եթե արևմուտքը փորձի Նիկոլի դեմ իշխանություն ակցիաներ սկսի իշխանապողության համար, այո, նկատվում են այդպիսի բանը, այո, նկատվում են, ինչ ես ասում, այսինքն դրանից հետո ինչ որ ուժեր բան նախ պատրաստվում, դրանից հետո ինչ կարող է լինել, նախ ինչպես են պատրաստվում փոխել Նիկոլ Փաշինյան, եւ ինչու կարող են փողոցով փոխել, ինչու պիտի փոխել Նիկոլ, եթե արևմուտքը ուզի փոխել, ուրեմն արևմուտքի ինչ որ մի ասես Նիկոլը չի անում, իսկ արևմուտքը Հայաստանի լավ բան չի կարող ասել, լավ բան չի կարող առաջարկել, արևմուտքը պատկերացնում է լավագույն դեպքում 20000 քառակուսի կիլոմետրանոց քառակուսի Հայաստան կամ 9000 քառակուսի կիլոմետր, բայց ինչի է արևմուտքը, եթե իրա վերահսկողության տակ պիտի Հայաստանը լինի, այդ թո 30000-ն իր համար ի՞նչ խնդրեմ, այդ քո ասացի մեջ էլ տրամաբանություն կա, եթե ասենց այսպես մի վատ օրինակ վերեմ, եթե Հայաստանը լինի 300000 քառակուսի կիլոմետր, բայց առանց հայի արժե համակարգի, հայի մշակույթի, առանց հայի հայոց լեզվի, ո՞ւմ է պետք է Հայաստանը 300000 քառակուսի կիլոմետր։ Ի՞նչ է մնացել, մենակ հայոց լեզուն այլի մնացել։ Մշակույթը կա, հիմա լրիվ տանում են վերջնական լիբանանիզացիայի, էլի էս ռեպերների 50 ցենտների, այդ ի՞նչ է, այդ մյուսի անունը Snoop Dogg-երի համերգն է, ի՞նչ են, ի՞նչ նպատակ է հետապնդում, հենց դա է էլի, արժե համակարգը լիարժեք հայի սպանում են։ Իդեպ դրանում սա էլ որպես նաև ամփոփում, դրանում կարծեք մեծ դեր ունեցավ միջև Snoop Dogg բանը, ռեպերները, Սերժ Թանկյանը, ես հիշում եմ անգամ Սերժ Թանկյանը ինֆոր անվճար համերգ տվեց հրապարակում, արևմտյան գործակալական հարթակները, այստեղ ասում են սա հեղափոխության սկիզբ, մտքի հեղափոխության սկիզբն է, որտեղ այ տեսեք ինչքան երիտասարդություն դուրս եկավ փողոց, հենց դա ինքը այդ իրաց փորձն է, այն ժամանակներում ես փորձական բանն են, իրենք լիբերալ հարթածին են տեսնում, են լիբերալ հատվածը ինչ մակարդակի է, ինչ կերպ է ողջունում լիբերալ հատվածի այդ երաշխիքը, հենց մի հետաքրքիր բան կա, այդ երաշխիքը որոշվում ենթուզիաստների քանակը, ռոք երաշխությամբ դու կհասկանում ես ինչ ենթուզիաստների քանակ ունես, այդ ենթուզիաստներն էին 18 թվականի գունավոր հեղափոխության այն շարժիչ ուժը, այսինքն 15 թվականի համերգը շատ բան որոշում է, մեծահասակ մարդը այդ ամբիցիաները, այդ տակայունությունը չունի ինչպես երիտասարդը, դու պետք է ուղղակի երիտասարդին կարողանաս վարակես դրանով, այդ երիտասարդները, այդ լիբերալ բարքերով, այդ որ ասացի 2005 թվականին այդ կոնսյումերիստական հիմնը որ տվեցին, այդ կոնսյումերիստական հիմնով վարակված մարդիկ վարակը տվեցին, այդ վարակվան վերջնական արդյունքը եղավ 18 թվականի գունավոր հեղափոխությունը, շատ լավ, այս էլի գալիս ենք այն հանրապետություն հայրենիք, էլի հանրապետություններն արագ ծնվում, արագ մահանում են, 91 թվին ծնվեց արագ, 18 թվին ընկավ կոմայի մեջ, բայց հնարավորությունն ենք այդ կոմայի մեջից այդ իմ ասած ուռուցքը, այո, ուռուցքը հեռացնենք, պլաստիկ օպերացիա չանենք, ուռուցքը հեռացնենք ու հայրենիք ստեղծենք։ Շնորհակալ եմ Ազատ հետաքրքիր զրույցի համար, դեռ կարծում եմ այս զրույցի ու այս հենց այս ֆորմատով զրույցի շարունակությունը կունենանք, շնորհակալ եմ, ես շեշտեմ զրույցում եք Ազատ Ադամյանի հետ, տեսնում կհանդիպենք։